Narek Bavyana. Ashot Adamyana. Artsrun Harutyunyana. Ален Симоняна. Арсен Меликсетяна. Абель Абельяна. Лианна Тевосяна. Եվ Ալեքսանդրա Սամուելենկոն, Փախուստ Բազմասերյանոց գեղարվեստական ֆիլմում։ Հա, ես քիլու չեմ։ Ախպետ են տղենս բաղաց են գործել։ Հա, շատ ավելցանց։ Շատ ուշացան։ Չուտ։ Բարև ախպեր։ Բարևս ձեզ։ Ես աչքիս Нормал хабар мабар лурер чунес. Че апа, хетакркир банчика. Искан хетакркир? Ан хетакркир не на, вор керопес верчелес, мет шат кича сексе тал арнел у кисвеле та арцели шуш варче. А, эт лав че ахбир. Чуд. Искан тари керопи мотик нес. Курси чес те керопи инчи цела. Ахбу. Че, тэнс. Пачка, она на буркере покарала, хана делает. Керапаски, майщи вахо. Ты видишь, синчер масом, ах, пертес марчика, уже больше не болит. Толуй синчуна на. Каре ворне на ваш, каварм чур болит, зазву мабана ну. Так это дуй чур болит вахо мес. Харами на кау ес, чарицу осанкиц вахо мес. Ара, я кому стараюсь, сара, ты с баллериц квахина, бара. Ара, я хоть лорджи, масла, дерми, ара. Я сел каракица квахина. Чего, я сиартри, ты двинчица квахина. Я сказал, что ты киропничица квахина. Я вообще-то вирус не из баллерица квахина, или? Ничего. Да, я сел, улина гриппит с баллерица, или тац. Варак фун бананом, читал он мотовошмек. Ոչ մտնի, ոչ էլնի։ Հե, մարդ էլ գրիպից վախ են, ապ։ Չէ, դես գրիպը օրինակ բերեցի։ Վիրուսներից վաբշե։ Հա։ Վիրուսներից։ Շատ լավ մանասի։ Նպասակի, թես էր այսի։ Չէ, ախպեր։ Հը։ Չոտ շատ լավ մանասի, մի դես բայց Что лапте? Я резко с чётки вана масом. И мы лесаки ничего не носим. Потом мы со шухур могу выкцень. Мы там не вокруг на вот как нам похвержа. Он это на к иншо. Ван чем джогу масас на лице? Нах, блин, пять кенчи джоги. Вах, так это как джоги. Вах, так это как джоги с тиш. Ой, это ама с фураж хату. Ах, блин, мугер умиштел аж хатела. И мугер настрой аж хател. Как же ах, блин. Ոշեն պատրաստեղեք, շատ հետաքրքիր բաներ ասպասում տղեք, էղավ ճուտ, այդ մեր մեջ մնա։ Դաբրո։ Չյուկ։ Էղավ, դե հիմի զբաղով եք ախմեր։ Չուտ ճան, դու տես ինչ ես անում, և դու սկին ինգտի, այդ հարցր հավերը Ты пенсия.
Ես ուզում եմ իմանալ թողես, թե ինչ բանալ կոսեցա։ Չէ, վաստակ ջան, կամը կան նորմալ չէ։ Մոդուց է ենք ապտած, բայց ելենք ավայստեղ։ Ես ասի խոսացնի վերջից։ Քո դագաղտեք է քեզ, բայց ավտանը մեր ճերինը քաչեն քազա ելնում։ Քի դագաղտը չի կարող ջան։ Ուղղակի սեփակիշ է, ինչ-որ փաստի։ Ուրիշ թե ան, ուրիշ թե մանարի, ուրիշ թե սպաս, եթե հաստատ մեր մեջից դուրս չի եկել։ Քազա չի դդի մեր առասները անում ջերերից։ Դենացով այդ թվարը։ Ոմենք էլ ենք այդ ուզում բարձենք։ Լելով կարջան։ Որ բանան հիշեք ձի անպեմը խաբորանը։ Արջան, սիրտը զվախ են գար։ Ու սիրտը թի վախ են գար, բարա մեկը մի բան արելա վրաս կսիրտն է վախ են գար։ Կան որ այս կարծը ովքն է կոտարծով։ Ապտ մի օտու վրա հաստատ կասկացում եմ։ Հարտակը։ Աբրես, հենի կարող եմ ես մտածում է իր մոմենտով մի բան ջոգել է, ուզում է էլի երկու կոպեկ բռնել։ Վրած լենգեր, անողները սրտուցը կաներ։ Չէ՞, դե սրտուց բան չի արել, հենի կարող եմ ես ուզում է էլի։ Այս դեպքում չի ու բան կան, որ վախցում են գնա սկանեն, որ ինքը ջոգի, որ մենք իր առածը ջոգել ենք, էլի։ Դա ի՞նչ պետք է անենք։ Ինչ ասես, կարանգանենք, վարձենք, բռնենք, քշերով մաշկեն գճարտեն, դա հայատը կանա։ Որը տապտոն։ Հա, որը։ Արա քան քշվեց ապա մի քանի ամիս մուտքը աշկտի օրս վրա է դա։ Կարդեմ դու դեմ քեզ։ Ապա սերի կյանքը տեմ դունավոր սաշ։ Վայլ էլի кайֆով ապելի քին, ի՞նչ է այն։ Տարի ասում էին ինձ ուզում էր տեսնել ինչ։ Ինչ կա։ Ռեբո, ուզում եմ իմանամ այդ հերը ժամանակին ինչ արեք համար, որ դու տենց վիստերած ուզում ես ինձ օգնես։ Ինչի տա պետք վազին։ Պետք ա, ուզում եմ իմանամ։ Ժամանակին ես որոտ մի բան եմ խոստովել ու խոսքս անպայման պահելու եմ։ Մենակ մի բան կասեմ քեզ, որ հերդ ինձ ամենաթանկ բանն ա տվել։ Ասում են շուխողները, որ հերս վաղտին քո կյանքը փրկել։ Ճիշտ է։ Մի խորացի Վազգեն, զգում եմ ինչ-որ բան ես ուզում ասես։ Լավ, ես հարցնեմ քեզ։ Ինչքան կարամ քեզ վստահեմ։ Ինչքան որոտ կվստահեիր։ Արի հորս չխառնենք։ Դու կոնկրետ ասա։ Կարան վստահեմ թե չէ։ Վազգեն, եթե քո փոխարեն մեկ ուրիշ ես դեմը ստացել, հիմա վաղուց դիակ էր դարվել։ Այս սիաֆիկը բոլորը քեզ կապացուց են դա, թե Ռեմբոն պիտուխները ոնց է վարվում։ Գիտեմ։ Դե որ գիտես ձեղից հետևություն արա, թե ինչքան կարևոր է իմ համար քո լավը լինելը։ Լավ։ Հասկացա։ Լավ։ Եթե քեզ մի հատ ունես բան խնդրեմ, որ կվնասի թե քեզ, թե քո գործին, բայց ինձ լիքը կոգ, ինչ կասես։ Հետո։ Հետո այն, որ մեզ վստահելի մարդ ա պետք տեղահոտում։ Հետո։ Հետո այն, որ այդ մարդը պիտի մեզ օգնի, բայց եթե հանկարծ բռնվենք կամ որոշ մարդիկ ջոգեն, սաղ կյանքներս ուստի կփդենք մենք։ Եթե այդ մարդը ձեզ օգնեց, Վազգեն, բռնվելու դեպքում իր անունը չպետք ա տրվի։ Ավելորդ ման ասի։ Ընդհանրապես ոչ ոք այդ մարդու մասին չպետք ա իմանա, իր գոյության մասին բացարձակ։ Ու էլի ավելորդ ման ասի։ Ռեմ, դու ջոգիր չէ խոսքը ինչի մասին։ Վազգեն, հասկացա։ Կօգնես մեզ։ Ինչքան կարանա։ Լավ, ոնց կապնում ենք հետ։ Ես մի ձև կգտնեմ ձեզ հետ կապնվելու։ Հեռախոսում եք։ Լավ, միջակը գտնեմ, իսկ հիմա գնա։ Ռեմբո, ես… Հետո կխոսեմ դրա մասին, հիմա գնա։ Ռեմբո, ես…
Արա ես ինչ եմ ես անում, ես ինչ եմ։ Арсен, сейчас должен прийти Арташ, вам надо помириться. Не могу я этого сделать, ни за что. У тебя нет выбора, надо помочь другу, сейчас без капризов, пожалуйста. Я не хочу. Я же сказал, что вам надо помириться. У вас нет выбора, понимаешь? Сейчас нельзя ссориться, нельзя ничего, у нас общее дело. Он только рад тебя. Хорошо. Вон он идет. Привет. Привет. Парев. Почему опаздываешь? Вчера мою машину разбили ночью. Кто? Я не знаю, если бы знал, бы сказал. Теперь мне придется, наверное, всю жизнь работать бесплатно. Вай. Как это ужасно. Арсен, перестань. Мы же договорились. Тебе надо быть осторожной, если они догадались, что мы все это знаем. Конечно, все знают, кроме меня. Всегда, как всегда. Перестань. Мы сюда пришли ради дела. Что делать? Надо встретиться с Артуром как можно скорее. Ну, по-моему, не скоро, да, у нас свидание получается? Через 4 дня. Это очень поздно. Нет. У нас другого выхода нету, надо дождаться. Я могу скоро уехать в Москву. Куда? В Москву. Зачем? У меня там дела. Опять я все узнаю в последнюю очередь. Ладно, вы тут сидите, объясняйтесь. Мне надо идти. Пока. Пока. Мама, на инченко. Менак тареки хатер, менак тареки пуачаров. Շփվենք իրար հետ որոշ ժամանակ, հետո երբ որ հարցը կլուծվի, դու քո համար, ես իմ համար։ Ոնց ասես ախպերս, բայց մենակ ինձ թույլ ես էլ որ կարողանամ տրակին օգնել։ Ուրիշ շատ եմ ուզում եմ անել։ Դա արդեն դու գիտես։ Դա ինձ առաջ էր պետք մտածել այդ ամեն ինչը։ Դե իմը ինչ եղել է։ Հետո արդեն աստված սուս կտա։ Պայմանավորվեցինք։ Բարի ախորժակ ախորժ։ Մերսի։ Ինչ եղավ այդ կոլան։ Որիմն ասում եք Ռեմբոյին ներքաշել եք այս գործին, հա՞։ Հա, ու խոստացել է օգնել։ Անկեղծ ասած, դա այնքան էլ իմ սրտովը չէ, ես իրեն չեմ վստահում։ Պրոֆեսոր ջան, մենք չենք վստահում, մեզ դե ուրիշ ճար չունենք, ինքը մեզ պետք է։ Ինձ որ ճիշտ ասում, վստահում։ Չգիտեմ քի, բայց ինձ թվում է ճիշտ եմ անում։ Նա, կապենք քեզ։ Ապա մենք դե Արսենի հետ կապնենք։ Գնան հետը հանդիպեն, էլի մենք տղեկով խոսան իրար հետ, Ռեմբոյի հետ։ Բոլոր դեպքերում զգուշ խոսեք, պետք չի միանգամից մեր բոլոր խաղաթղթերը բացել։ Դա Շիլին, կամ պետք չեսնի խաղանք, կամ պետք բաբշե այդ մարդում չքաշենք այս գործի մեջ։ Դե լավ, ոնց ուզում եք, մանավանդ մենք ուրիշ ելք չունենք։ Բարի օր, հերոսներ։ Չեն բողոքում։ Բայց հեշ ծեցվածի տեսք չունենք։ Քերոբ ջան, Ռեմբոն ու իր տղեկը երեխա չեմ, որ հերոսներից խփեն։ Ինձ ընդ տվե պոշկը քս տրակում ա։ Մի քիչ կողերս այդ արեց, պոկվում։ Հա։
Իք չհանգստացեք։ Արդիկ դետ վաննալիր են, որ ասել է ես։ Չէ, Քերոբ ջան, էլը չեմ արել, բայց ես անպայման կզբաղվում եմ։ Լավ, հիմա մի քիչ խելքեք, եղորից էլ չկպնեք, պետ չի, հետո։ Մի քիչ խելքեք, դրանք ինչ են կանում, լավ։ Տեսյուն, Ազգել է հրախուսը դուրապր։ Արսին է զանգում։ Հավայելանի մոմենտով մետ խոսան մետը։ Հենբույի համարի կրոցուս։ Հանող պերես հատարով։ Եվ, ալո։ Ալո, Արձ։ Արջան։ Բարի օր, ախպերես, լսի էլը։ Ուրեմ գնում եք տղեքով էլեն ենց կուչա, կասկատ։ Դեմը տարով անունով գյադակա, ինչ-որ հարուստ հորրացած տիպա։ Ապե դրան մյատ տենում եք, էլենին նեղում է ովշում։ Մյատ հարցերը լավ լուծում եք, եղավ։ Պրոբլեմ չկա, ախպերես, հենց ես օրեք կգնամ, հա։ Հա, ախպերես, հետ է տենց, ուրեմ լսի, գաղութի ախրանի պետը, Ռեմբոն, մեր հետա ու մեզ օգնելու է, լսի։ Հետը հանդիպում եք, կապնվում եք, իրան սաղ պատում եք ինչ կա, ինքն է ձեզ ինչ որ պետք է կասի, ովշում պայմանավորվում եք, խոսում եք, եղավ։ Ախպեր, բայց արժի, որ ես դրա մասին հեչ լավ բաներ չեմ լսել, է։ Ախպերս, ոչ մի բան ու մեր վստահ չեմ, բայց պետի ռիսկի գնանք, ովշում, արս։ Լավ, ոնց ասես, դու գիտես։ Եղավ, ախպերս, ուրեմ իրիկունը նորից կզանգեմ, խոսանք, տենանք ինչ է կարել։ Խառաշո, լավ, դե կզանգվենք, խոսանք։ Դե դավ է, հաջող։ Լավ, խառաշո, լավ։ Ասաց կզբաղվեն, իրիկունը կզանգենք, տենանք, ման առած կլնենք։ Սպասենք։ Հալը տես ինչ կա այդ տղա։ Լավ չեմ մի քիչ, մրսած եմ չէ։ Մարսելու ես։ Ապել ուղսացան տես։ Ինչ ա։ Ես են Սաքոյի գալուց հետո ասոր մի տեսակ եղա։ Ինչ տեսակ եղա։ Վարակվել եմ, ինչ աչեմ ճոգ։ Վարակ մարակ ու ես այդ բոմը չեմ կարում ես ակ պասլնքոտ է ենք էթա, բահո, ինչ է կատարվում էթա։ Չմ մի տեսակ սարը քրտինք բանը տալի վրա ես գլուխ սացան։ Գլուխ է։ Հա, խիկ ու եվ ունկա։ Դու հա այսօր սաղորին գլուխ ու լապ պայթում ցավից պայթում ասենց մերում եմ ես հարջկը։ Այդ Սաքոն որտենց վարակ մարակ էր, չէիք կարում տանեիք կացեիք սանչաս։ Դե նոր այկ է, բայսոնը չի ժամում եք տանեիք բժշկի։ Ինչ ա, ոնց ա, ոնց սկսեց։ Ամենը սկզբից մի տեսակ սարը քրտինք բաներ տալի, գլխացավ բաներ, հիմա էլ գլխացավ։ Հա, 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 Հետենանք վաղում մի բան կանենք։ Թո ինչ վաղը, այդ տղ, այս լուրջ բանա, պտի մի հատ գնանք բժիշկի մոտ ստուգվենք, ես կարվա շատ լուրջ բան են են։ Այս այդ պասլանքոտ ենք, էթա։ Թո չէ բան չկա։ Հրա ոնց բան չկա, ես կեզ Քերոբ մարդը վիրուսներից է բախվում։ Ալիս ալիս, ընկեր Արաբոր դեղ մնում, նոր արամա ապրում, ճաշկաշ տղա է չորգեր։
կապը ավտոս, ավտոս չի գիտեմ ոտ ունաց։ Կապ, հա։ Հա։ Մեզ քուչեք նապը։ Որ ընգեր։ Մեզ ավտոս չենք։ Բարև ուրապեր, Արսեն։ Բարև։ Արտաշ աղբերեց։ Ինչով կարան դուզոքնեն։ Նանով կարաս օգնես ընգերս, որ ելենին ոչ զանգես, ոչ է գրես, ոչ է տենես։ Սա հասկացա։ Սա կասկնաս աղբերեց։ Ելենը իմ մեր ընգերոջ աղբերեց, Արթուրի ընգերուինը։ Ու դու իրան ոչ թե զանգես, ոչ թե տենես ընգեր։ Կարա տան դու երևի ինչ չես ճանաչում դա։ Չեմ ուզում ճանաչեմ ընգեր։ Ես եմ ուզած եմ հաստում եմ։ Ընգեր, ուրեմն չես կարա ասես նանով, որ խոսքի հիմա մենք քեզ եկենք տեսնել նրա համար, ընգեր, որտեղ մեր ընգեր օբշի հերոյա ու չի կարա ցեգա մենք ինքն քեզ եկե տենանք ու ասենք այդ տեղին։ Ընգերս ասաց Արթուրն ապեր։ Արթուրը։ Հա, լսել եմ։ Հա, լսել ես։ Ես 15 տարի նստած բեռնաբարություն։ Հա, ընգեր ինքնա։ Մենք հիմա նեղության մեջ ենք, չի կարա գա ինգեր, դրա համար մենք ենք եկել քեզ ենք ասում։ Հավատանում դե, երբ որ ինքը կարողանա դուրս գա, այդ բանը։ Ինգեր, ինքը պեչի դուրս գա, ես եկել եմ ուժեցել Էրիկա, լսո՞ւմ ես արա։ Всё, լավ, իրոք։ Դեն ինչ ուրիշ ձև ես ձում քո դուժը խոսան, կարա։ Всё, լսի։ Ապերիկ, լսի ինչ եմ ասում։ Մենք մեր ասած ասցինք։ Լսո՞ւմ արա, լսո՞ւմ։ Всё, արա, լսա։ Ինչ դի անես, ինչ կարաս ինչ եմ ասում։ Всё, արա, կամ ուրիշ ձև են գալու կամ դսա արա։ Գերեվա։ Ապես ինչ ես։ Արա, գերեվա։ Եկա տենը, բա։ Աշ, բար լուսապեր, դրեքին հավքի արի մեր կուչա, տոստալու բանկա։ Լավ, լավ։ Почему вы до сих пор с ним не встретились? Еще не время, пусть немного помучается. Он уже дошел до сумасшествия. Вот и отлично. Что вы собираетесь делать? Он будет работать на нас. Точно? На 100%, либо засажу его единственного сыночка в тюрьму на 200 лет. Круто. Ты уже можешь приехать, тебе там больше делать нечего. У меня тут есть личные дела, я пока не могу. Никаких личных дел, ты должна быть здесь. Я действительно не могу сейчас приехать. У тебя неделя, за неделю уладь все дела и приезжай. Но... Какое но, Саша? Ты когда нанималась на работу, отлично знала, что личная жизнь отпадает на самый последний план. Так что перестань молоть чушь и приезжай. Ты поняла? Да, поняла. Вот и отлично, ждем. Черт. Привет, солнышко. Привет. Ну как у тебя дела? Нормально. У тебя какие новости? Ну, я с Артуром поговорил, он мне сказал, что нашел человек, который может нам помочь. Да, отлично. Кто же это? А, начальник охраны, зовут его Рэмбо. А, ему можно доверять? Ну, раз Артур нам сказал, значит, что-то есть, значит, можно доверять. Значит, с ним надо встретиться как можно скорее. У меня нету времени, мне нужно улетать. Куда? Опять? Когда да, ты вернешься? Никогда. Да ладно, ты что, серьезно? Серьезно, ты же знаешь, что я не принадлежу сама себе. Бля, ничего не понимаю. Так вот. Знаешь, так, надо не терять время и встретиться с ним. С этим Рокки или как его там? Рэмбо. А какая разница вообще? Понятно? Я пойду.
историческое к солнцу. Ой, сдожжен армелю, бать. Ты хорошо от меня растепти, а ронзин, а ронзин, к нам кашкись. А вот уж, уренька калена, наэли. Песко бенка лесте ерканен кашат, львон мецанц канен калекатен, а после не. А, чешла. Заяц, эльдек, пилавор, петке, антонавор, чунавор, этевиц, епо мэнк корек, этевиц, карач, кремен, чабан, малак, кучанавар, бацпи. Սելենի պետք ասեմ ուղղ դեղ տախըմ ես։ Ուշպան պետ չի կասնի։ Ուրուք ես լավնայ լիկ գորձ ունես լավնայ։ Մա ասացի կասնի։ Համար գորձը պես արխայջ լավնայ դուք ես, կեզ մի բան չում։ Ա, ես իր անգշնեմ ու հատ լինելու, ես պետք է տեսնեմ Մարինեին, ես անասել ու շատ согласились помочь нам. Да, это так. Могу я узнать, почему вы нам помогаете? Представьте себе, что не можете. Да. Если надо будет, я заплачу. Сашенька, мне деньги не нужны. Но они нужны для того, чтобы кое-кому заплатить. Нет проблем. Могу я вам задать вопрос? Почему вы помогаете ребятам? Нет, не можете вы мне задать вопрос. Понял. Но это очень опасно, если вы знаете. Для вас также. Мне нужно увидеть Артура. Сейчас, что ли? Да, прямо сейчас и как можно скорее. Саша, сегодня это невозможно. Ничего невозможного нет. Если можно, приведите его сюда. А сами уйдите. О. Как это у вас просто, как у вас это гладко, так плавно. Я и так рисковал, когда встречался с тобой здесь. Найдите другое место. Это очень опасно, Саша. Понимаю. Для вас так же. А вы всегда всем так приказываете? Бывает. Так как? Ладно. Сам не знаю, почему помогаю. Но у вас будет 30 минут всего лишь. А потом вы сразу же уйдете. Договорились? Договорились. Хорошо.